Սիրելի հանդիսատես, սիրելի հայրենակիցներ, սիրո ապագայից կամ մեա կուլպա երկու ամբողջովին նոր ներկայացումը սկսում է իր մեծ շրջակայությունը աշխարհով մեկ և սկսում ենք միացյալ նահանգներից։ Ներկայացում Հայաստանի մասին, Հայաստանում տիրող վիճակի մասին, բոլորյան հոգսերի մասին, որով որ այսօր ապրում է ձեր հայրենիքը։ Եկեք միասին խորենք այդ ամեն ինչի մասին, եկեք միասին գտնենք Հայաստանի դեպի ապագա տանող ճանապարհը։ Եվ այսպես, մայիսի 5-ին սպասում ենք ձեզ Սակրամենտոյում, մայիսի 7-ին Լոս Անջելես, Պասադենա Սիտի քոլեջ սրահում, մայիսի 11-ին Տորոնտո, մայիսի 12-ին 13-ին Մոնրեալ, մայիսի 14-ին Բոստոն, մայիսի 21-ին Ֆրեզնո։ Սպասում ենք բոլորիդ, կարծում եմ, որ խորելու առիթ ունենք, եկեք անպայման։